Բարև բոլորի, ժողովուրդ ջան, այսօր մենք սկսում ենք խաղալ Roblox, выживание ենք, ասում եմ Roblox, Minecraft, թու, ժողովուրդ, այնքան եմ ասա Roblox ենք խաղալու, արդեն բան եմ արել ու Minecraft ենք խաղալու, ժողովուրդ ջան։ Նայեք, ես այս настройքից սաղ դզել եմ իմ ամենը ասել ու ժողովուրդ ջան, նայեք, սենց հիմա Minecraft-ում ենք выживанияներով, ես նայել եմ ինչ պիտի անենք, նայել եմ ու եկեք ծառ քանդենք առաջի հերթին, դե ինչ։ Ժողովուրդ ջան, ուրեմն անպայման բաժանորդագրվեք, ինչ-որ մեկը հանել էր իր բաժանորդագրությունը, 209 դառել էր 208։ Ժողովուրդ ջան, հակառակը հանելու դեպքում բանը չեք օգնում, որ վիդեոն, բանը վիդեոները ավելի լավանան ու ավելի լավ վիդեոներ գցեմ ու ժողովուրդ ջան, ասենց եկալ ենք, հիմա փետ պիտի սարքենք, եկեք փետ սարքենք, փետը սարքելուց հետո անմիջապես դնում ենք այստեղ ու 4 հատիկ սենց ենք սարքում այս ծերով փետի պալկա։ Ժողովուրդ ջան, ուրեմն այս վիդեոյի տակ հավաքում ենք 5 լայք ու կտեսնեք սրա մաս երկուսը ու ժողովուրդ ջան, նայեք, ինչ լավ է հեռվածի, այս գառերին գտա ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, ուրեմն այսօր նայեք, ուրեմն արա գառը խփեցի փախավ։ Հեսա, այսա կռավաթը արդեն լուծված է, ժողովուրդ ջան, կարելի է սենց ասել, սենց ենք համարում։ Կառավաթը լուծված է, որտեվ բախտերս բերել է, սենց միրում ենք ընկել։ Ես տեսել եմ, որ ուրիշ մարդիկ, ուրիշ անկապ միրերում էին ընկնում, իսկ մենք մեր բախտը ուղղակի բերել է, ընկել ենք սենց անապատային, ասում եմ անապատային, անապատային տեղ ընկնել, բախտները չէր բերի, բայց մի կողմից բախտներս կբերեր, որտեվ այնտեղ մի հատիկ սենց շինություն կա, ու այդ մի շինությունում ալմազ կարող է լինի, ժողովուրդ ջան, չգիտեմ ես այդ շինությունը, բայց տեսել եմ, մի քիչ չեմ հիշում, տեսա։ Ու ժողովուրդ ջան, հո, всё, սնեցինք։ Դենաս ինչ կարելի է սարքել։ Առաջի հերթին կարելի է սարքել կառավաթ։ Կառավաթը լուծված է, ժողովուրդ ջան, դզեց։ Ու ես կներկեմ էլ կառավաթը, եկեք մի հատիկ սենց սարքենք։ Ժողովուրդ ջան, ես выживание լավ եմ խաղում, բայց պիտի մենք փորձենք Minecraft-ն անցնենք, չգիտեմ ոնց, բայց ես երբեք չեմ անցել։ Ու պիտի մենք փորձենք անցնել Minecraft-ը։ Դուք կարաք կոմենտներում օգնեք, ինձ ասեք ես ինչ անեմ, որ լիքը բաներ գտնեմ կամ ինչ-որ բաներ։ Ասեք, ինձ օգնեք խաղով, եկեք դեք ինչ անենք, հիմա մի հատ փոսփորենք ներքև։ Ու քարից վեշեր սարքենք, քար միանամ, քար քանդեմ ու միանամ։ Քանդեցի, ես կան տարածք արդեն քանդեցի, եկեք նայեք քանի հատ քար ունենք։ 27 հատ։ Մեզիկը հերիք է, հաստատ։ Այս 9 հատ հողով հելնում ենք վերը, F, հա, տենց, տենց հելնենք վերև, ախպեր ջան, ընկեր ջան, այս սրանք էլ այստեղ սենց կշարենք, թող լինի ապեր։ Ու ժողովուրդ ջան, նայեք, կռավաթը գտանք, մենք պիտի հիմա ծաղիկներով լի տեղ, որ կարողանամ օրինակ մի հատ իմ սիրած գույնով ծաղիկը գտնեմ, իմ սիրած գույնը գտնեմ, իմ սիրած գույնը դե գիտեք կապույտն է ու ժողովուրդ ջան, հիմա այս սկինը սենց մի քիչ վատոտ է, բայց ես պիտի իմ համար սենց կապույտը, այդ գազան սկինները տեղ եմ գտել, բայց սարքել եմ։ Տենամ ալնի, դե չլնի, եթե եղավ անպայման այդ սկինն եմ դնելու, Minecraft-ի մեջ շատ սկին է։ Ու ժողովուրդ ջան, չգիտեմ, կարող է հաջորդ սերիայում էլ ինձ այդ սկինով տեսնեք։ Չէ, զարմանալին այն է, որ չեմ սովածանում։ Դե եկեք տեսնեմ, միրնո եմ դրել։ Քանի որ ես խաղն անցնել չգիտեմ, գիտեք ինչ եմ դրել, նայեք։ Լегко եմ դրել։ Ոչ եմ դնելու սլոժնը կամ նորմալին, ասխի չի ելնում ստուց, չէ, մի հատ վատ բաններ են, որ չի ելնում настройки։ Всё, ժողովուրդ ջան, անպայման բաժանորդվեք, հասնենք 220 բաժանորդի։ Որ բաժանորդագրվեք, շատ կուրախանամ, է, ախր։ Ժողովուրդ, եկեք մի քանի հատ ծառ քանդենք։ Արա, ինչ պիտի անենք մյուսը։ Եկեք էս սրա մոտ բան անենք, միտեղ հարմարվենք, ստեղ միտեղ, այս մասը։ Տուն սարքենք ու ժողովուրդ ջան։ Օրա, չէ, լավ, լավ, չէ՞։ Վարդագույն պիտի կռավատ անեմ, ես սրանք քանդենք, վերացնենք, վերացնենք, ասում եմ, ոչ թե հայտնվացնենք։ Ուստը փոքր Մեզ հարկավոր է գտնենք հանք, որպեսզի ընդերից գտնենք ածուխ և գտնենք բան, ժիլեզան հայրեր ոնց էր, ադաման, չեմ հիշում, ժիլեզա կգտնենք ու ժողովուրդ ջան, նայեք։ Ահա, սրանք սարքենք, դուք լավ տեսաք։ Մտածում եմ, նայեք, եկեք այստեղ այս մի կռավատս դնեմ։ Լավ, եկեք գիտեք որտեղ դնեմ, որ տաքանամ։ Եկեք այս մասը կդնեմ, կտաքանամ համել։ Ու ժողովուրդ ջան, քանի որ ես մի քիչ սոված արած, պիտի Ու ժողովուրդ ջան, ովքեր չգիտեն, որ սրանով էլ լինում է խաշել։ Օ, ահա որ շուտ է բանում։ Եկեք քանդենք մի հատ ֆուլ տռի սրանք։ Սա քանդենք, գցենք մեջ ավելի լավ է, տենց լինի, քան թե մի ժամ ուգել մանկանք։ Երկու հատիկ ուտելիք, եկեք ես էլ տնեմ, այս չորս հատ էլ մի անգամից։ Եկեք ես երկու հատ ուտելիքը համտեսենք միասին ու ժողովուրդ ջան։ Ես տախոր ստեղ կնստեմ, որովհետև դուք չեք բաժանորդագրվում ալիքին։ Հուսամ բաժանորդագրվեցիք ժողովուրդ ջան, որովհետև ես նեղվում եմ միշտ, որ նրանց եմ նեղվում, որ դուք նայում եմ ուրիշների ալիքներին, իրանք ինձնից շատ բաժանորդներ ունեն, իսկ դուք չեք բաժանորդագրվում իմ ալիքին։ Ու ժողովուրդ ջան, անպայման մտեք այն Ալբերտ ալիքին, Ալբերտ 2012 gaming, եթե ես իմիշ, մես իմիշ, բայց օրը մութն ընկա ժողովուրդ։ Քնենք, եկեք ժողովուրդ ջան, հանգիստ մեր համար բաբաշ անենք։ Օ, всё, առավոտ էր, արթնացա ես ժողովուրդ ջան, մի քիչ ձեռքերը լվացվեցի, բայց ձեզ ցույց տվեցի այդ ամենը, ու ժողովուրդ ջան, եկեք ստեղ հիմա տուն սարքենք։ Ու մեզ մի հատ բան ա պետք է, եկեք այնտեղ երկու քանդենք։ Ահա, ժողովուրդ ջան, քանդում ենք։ Հոպ։ Վայ, քույրն եմ ասել, անասուն, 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 ես, ոչխար, տավար։ Չեն թողում մարդ իր համար ծառ քանդի, ժողովուրդ։ Եթե համաձայն եք իմ հետ, անպայման լայք եք վիդեոն և կոմենտ, ցանկացած կոմենտ գրեք, լավ կոմենտ, բայց վատ կոմենտներին բլոկում եմ արդեն, էդի գիտեք։ Ժողովուրդ, please comment, ամերիկացիներն էլ թե չգիտեմ ովքեր են, չգիտեմ ովքեր են, բայց մտեք էլի, խնդրում եմ, կոնե կոմենտ գրեք, ժողովուրդ ջան։ Իմանամ հայ հետևորդներ ունեմ, գլուխ կգովամ, ասեմ նայեք, ինչ լավ, շատ հետևորդներ ունեմ, բայց չէ, ուրիշ ինչ եմ գլուխ գովա։ Ուրիշների մոտ կասեմ, ովքեր օրինակ ալիք չունեն, ասեմ, ես ուրախացել եմ, բանը, բաժանորդները, ասում եմ բաժանորդները, մարդիկ բաժանորդագրվել են, ու ես շատ-շատ եմ ուրախացել դրա առթիվ։ Իրանք էլ կասեն ինձ շնորհավոր, բա ապրես, ավելի շատ բաժանորդագրվեն, ժողովուրդ ջան, խնդրում եմ, էլի իջեք բաժանորդագրվեք, իջեք բաժանորդագրվեք, մարդիկ բան անեն, շատ անանք, իրար հետ լի, ժողովուրդ ջան, չգիտեմ ինչ խոսացի, բայց անպայման բաժանորդագրվեք մի խոսքով։ Ջոջա, մյուս սերիային արդեն ավելի հետաքրքիր ա լինելու մեր մոտ։ Ահա, հետո ինչ պիտի անենք, հա։ Հիշեցի, եկեք էսի տեղափոխենք ստեղ, էսի անտերը ռադ անենք ստից, մի հատ թուր սարքենք, մի հատ էլ տապոր սարքենք, ու նու մի հատ էլ արժե գիտեք ինչ սարքել, մի հատ էլ դե լապատ կա էլի, թող լինի էլի։ Սաղ ստե սիրուն դասավորեցինք ու կովիկ բռնեցինք, սպանեցինք։ Շատ հետաքրքիր խաղ անցավ։ Ես չէի սխմել այս վիբրբլոկին։ Արդեն մենք պաշտպանված ենք ու մեզ չեն կարա, կարա, հա, լավ, չեն կարա մեզի սպանեն։ Օ, գառ։ Շուրջը, եկեք այս գառնուկին մի հատ կիսենք։ Օ, կարանք կրավատը կարմիր անենք, բայց կարմիր չեմ սիրում, բայց կրավատի համար որ լավ քնենք, գիշերը, այս գիշեր վատ էի քնել, լավ քնենք է դրա համար էլի։ Եկեք մի հատ այս հավիկին կիսենք։ Կնես հավիկ ջան, բայց դու բաժանորդագրված չէիր մի մալիկին, դրա համար քեզ կիսեցի։ Կորավ։ Հոպ։ Հայ էսա։ Ոնց որ ծառ էր տունը, չոգում է ջոջան։ Նայեք, ինչ հետաքրքիր բան ա։ Նայեք ստեղ։ Նայեք ստեղ, Ժորջան, շունը ինձ պաշտպանում ա։ Ապրես շունիկ ջան, ես քեզ անպայման բան կանեմ։ Հələ սպանի տենում։ Այ լավ, մի տանջվի, ես սրան կկիսեմ։ Դու մի տանջվի արխայն էլի։ Կո դու օգնող ունես, շունիկ ջան։ Հավ։ Արա դու էլ չես բաժանորդագրվել մոտին, յախ կարա։ Գիտեմ բաժանորդագրվել եք։ Օ, YouTube-ի լավ շունիկը ինձ պաշտպան ջոր։ Տեսաք։ Շները մարդկանց պաշտպանում են։ Ոչ թե ուզում են ինչ-որ մի բան անել, ժողովուրդ ջան։ Ինչ որ մի կատաղեք շների վրա, մի բան արեք։ Նստեք, հանդենք։ Ու ստեղ արդեն տունը դասավորենք, ժողովուրդ։ Ահա։ Ջան, ստեղ ֆուլ չեմ սարքել, բայց հեսա կսարքեմ։ Եկեք սարքենք։ Ստեղ մի հատ տենց անենք։ На всякий, էլի, թող լինի։ Սենց։ Всё, նայեք, սենց հետաքրքիր փոքրիկ տուն ունեցանք, շատ փոքրիկ, բայց կռեշով էլ չի սկի։ Եկեք էս այս սենց կանենք, եկեք այս սենց անենք։ Ահա, անեցինք։ Ոյ։ Շունիկ ջան, լավ ես, ոյ։ Եկեր տունս է նայում, արի, արի, դու կմնաս տանս մեջ։ Արի գնա իմ փափուկ տեղը։ Այս շանիկի համար մի հատ լավ կոմենտներ գրեք, թող ինքը տենա։ Գիտես ինքը խի ինձ պաշտպանեց, որտեվ տեսավ, որ Սամվելն է, ինքը բաժանորդագրված է, ինքը իմ ամենալավ բաժանորդն է, դե սենց ասեմ։ Օր այս ներկը թազացրել են, չի տեսել, բայց Ժորջան, մենք ունենք մեր սերվերը, ANS Hub, այն սն որ կա, չէ, Ժորջան, այն սն ես եմ, Ժորջան, ANS, Արբեն, Նարեկ, Սամվել։ Ու Ժորջան, այս մեր սերվերն է, դե մենք զարգացրել ենք, ունենք մեր տները։ Ժորջան, ովքեր ունեն ակաունտ կամ չգիտեմ, ես մանրամասներ չեմ վերցրել մեր սերվերից, չանց գիտեմ, որ պիտի ակաունտով կամ չգիտեմ, ողբերս կասի, ակաունտներով պիտի մտնենք սերվեր կամ առանց ակաունտներով, որտեղ էլի տես բան կա։ Ու Ժորջան, այդ սերվերը շատ հետաքրքիր սերվեր ա, դե կա անարխիան, դե կա մինի խաղեր, մինի գեյմս էլի, դե շատ կխաղաք Ժորջան։ Մեկ է կա բան, մեկ է, չէ, բանը, ոնց որ տնատների խաղ, ոնց որ չգիտեմ, PvP даже կարող ա լինի, բայց ֆուլ չգիտեմ, հələ որ դեռ կասեն ինձի, հենց ասեն, ես իմ ալիքի վրա տեղեկություն կգցեմ, որ կարողանաք անպայման մտնեք խաղաք, հետո տես կասեմ։ Ու ովքեր բաժանորդագրված չեն մեզ, մեր սերվերում չեն խաղալու։ Ալբերտի, չնայած կարան խաղան, բայց շատ քիչ կխաղան, որովհետև բաժանորդագրված չեն, բաժանորդները ինչքան ուզեն կարան խաղան։ Ահա, մինչ խոսում եմ, ես արդեն այս տունը սարքեցի բրծա համարյա։ Всё, Ժորժ ջան, դե կարելի է արդեն վիդեոն ավարտել, էս գեղեցիկ տոնով, ես էլ դե հանգստանամ, արդեն հոգնած եմ։ Ինչ ես համար վիդեոն, հաճույքություն պորկեմ, հանգիստ իմ համար քնեմ։ Ոայ։